and your beauty եւ ձեր հյասքանչ այբ ու բենը, որը ստեղծվել է 5-րդ դարում եւ որը շատ նվազկերպով է փոփոխվել մինչ հիմա, եւ դա ցույց է տալիս ձեր համառություն, ձեր մշակույթի համառությունը պատմության եւ դարերի միջով։ Եկեք ընդունենք, որ լեզուն դա ամենահիմնասյունն է մեր քաղաքակրթությունների եւ ամենակարևոր միջոցն է արտահայտելու եւ փոխանցելու մշակութային ժառանգությունը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի 2003-ի կոնվենցիան, որը վերաբերվում է մշակույթի պահպանմանը, ճանաչում է, որ ցանկացած ժառանգություն, լինդագիտելիքը, մինչև նաև կատարողական արվեստը, ամեն ինչը կախված է լեզվից, և դա կախված է յուրաքանչյուր օրվա աշխատանքից, փոխանցումից դեպի եկող սերունդներ։ Եվ ինչ վերաբերվում է մեր բանավոր ավանդույթներին եւ արտահայտմանը, որով Հայաստանը այդքան հարուստ է, լեզուն ոչ միայն սա այդ մշակույթի փոխանցումն է, բայց նաեւ ամենագլխավոր էությունն է։ Ես համարում եմ, որ լեզվաբանական տարբերությունները, որ գոյություն ունեն, դա նաև մշակութային բազմազանության մի օրինակ է, որը մարդկությունը դարձնում է այդքան հարուստ եւ այդքան գեղեցիկ։ Ինչպես որ դուք գիտեք, ՅՈՒՆԵՍԿՕ-ում մենք փորձում ենք տարբերությունները տոնել եւ դա վերաբերվում է նաեւ լեզուներին։ Բայց այսօր լեզվաբանական տարբերությունները, ինչպես որ կենսաբազմազանությունը, ինչպես որ մշակութային բազմազանությունը, դրանք բոլորը հիմա վտանգի տակ են գտնվում։ Մենք կարող ենք գնահատել, որ եթե հրատապ միջոցներ չձեռնարկեն, գրեթե 6000 լեզուներ կարող են վերանան մինչև այս դարի վերջ, և մենք պետք է փորձենք, որ մարդկությունը ոչ միայն չկորցնի լեզվաբանական այդ դիվերսիֆիկացիան եւ բազմազանությունը, հատկապես բնիկ լեզուների վերաբերյալ, որոնք հիմա ոչ գրավոր կերպով են պահպանվում։ Դրա համար ՅՈՒՆԵՍԿՕ-ն ունի շատ կարևոր դեր այս բազմազանությունը պահպանելու, փորձել օգնել երկրներին, որպեսզի նրանք պահպանեն իրենց լեզուները, եւ այստեղ մի գործիք կա կարևոր, որը աշխարհի լեզուների ատլասն է, վտանգված լեզուների, որտեղ պետք է նշել այն քաղաքական որոշումները եւ հանրային իրազեկումը, հանրային հետաքրքրությունը այդ հարցի նկատմամբ։ Այստեղ մենք տեսնում ենք շոշափելի եւ ոչ շոշափելի ժառանգության մասին, որոնք պետք է պաշտպանվեն, եւ մենք պետք է դա անենք բոլորս միասին։ Այս առումով ես շատ ուրախ եմ նշելու համար, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի անդամ երկրները, նրանք քվեարկել են Հայաստանը որպես միջ կառավարական կոմիտեի անդամ, որը զբաղվում է պաշտպանությամբ եւ խրախուսանքով մշակութային ժառանգության, ինչպես որ գիտեք այդ կոնվենցիան, որը ընդունվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից 2005 թվականին, փորձում է ամրապնդել այդ կապերը օղակների միջև, ստեղծել, արտադրել, բաժանել եւ հասանելիություն ապահովել մշակութային բազում արտահայտումների համար։ Դա կարող է լինել ծառայությունների միջոցով եւ արտադրանքի միջոցով։ Իհարկե, նաեւ մեկ ուրիշ մեթոդ կա պահպանելու, դա պահպանել եւ խթանել միջոցները լեզվի փոխանցման, դա գիրքն է, եւ դա հենց առաջի պատճառներից մեկն էր, որ Երևանը ընտրվեց որպես համաշխարհային գրքի մայրաքաղաք 2012 թվականի համար։